Hanen Hosch, Ihr Wort vor Fokfunser po Amen. Ihr vor Neimeng, mich hätte Kirkirbanen testen, wohl mit Backe wird Chanema. So Kotschumak Alessian, Kiraki, Ajort Kirakin Zach Kazart, Jevsk Sume, Avak Schapate. Եկեղեցին ես Գալստյան Կիրակիով կարծես թե ամփոփում է տերունական տոները, Հիսուս Քրիստոսի Գալստյան հետ կապված տոները։ Եթե մենք քարոզ ենք լսում, ավետարան ենք կարդում, աղոթում ենք, ոչ մի բան մեր սրտին չի կպնում եւ չենք ուզում փոխվենք, մեր աստվածպաշտությունը փուչ, դատարկ եւ անիմաստ է։ Ամբողջ աստվածպաշտության իմաստը սա է, որ սրտիդ մեջ մի բան վերցնես, այս բանը աստծուց առնես, այս բանը աստծուն տանես, և աստծու զորության ներգործության համապատասխան կյանք ապրելով աստծուն հաճելի լինենք այս աշխարհի մեջ. Քրիստոնեական դեպքերը չեն կատարվում դահլիճներում, հեռուստացույցով կամ ռադիոյով. Քրիստոնեության մեջ ամենամեծ դեպքերը եւ քրիստոնեությունից առաջ Աստծո հետ կապված դեպքերը, ամենամեծ դեպքերը կատարվում են 1-2 մարդու միջև։ Օրինակ, աշխարհում պիտի մի թագավոր դուրս գար, եւ այս թագավորը ամբողջ աշխարհի պատմության ընթացքը պիտի փոխեր, այդ թագավորի անունը Դավիթ էր։ Եվ Դավիթի օծման արարողությամբ ոչ մի մարդ չկար։ Բոլորին դուրս էր հանել մարգարեն, մնացել էին ինքնու Դավիթը։ Յուղը վերցրեց, լցրեց գլխին եւ ամբողջ մարմնով մեկ յուղը թափվեց, ոչ մի հանդիսատես չկար։ Ուրեմն աշխարհի ամենամեծ դեպքերը կատարվելու են ու իմ ու քո հետ, երբ որ մենք մենակ ենք ու Աստծո սուրբ ներկայության մեջ, Աստծո ամենամեծ դեպքը այն է, որ մենք փոխվենք, որ մենք հասկանանք մեր դիրքը, որ մենք ընկալենք մեր իրավիճակը եւ Աստծո այդ ահռելի զորությունը, որ մեր մեջ է, կարողանանք ի գործ դնել այս աշխարհի մեջ։ Մենք չգիտենք Մարիամը որտեղ էր ապրում, մի աղջիկ Սառաչի գալուստն էր։ Եվ մեկը տեսնում են ինչ-որ հատ լույս, այս լույսը մի հրեշտակ, այս հրեշտակը իր հետ խոսում, ասում է, եթե հայերեն թարգմանենք, ասում է, ուշադիր լսի ինչ եմ ասում, այս քանի հազար տարիա մարդիկ սպասել են, որ գույսը պիտի հղյանա, որդի պիտի ծնի, նրա անունը պիտի կոչեն Սքանչելի, Հզոր Աստված, Հավիտենականության Հայր, Խաղաղության Իշխան։ Եվ այդ մարդը դու ես ելնելու, հենց հիմա Աստված գալու է քո մեջ։ Եվ այս փոքր երեխեն, այդ ժամանակ 15 տարեկան, 14 համարվում էր արդեն ամուսնության շրջանը անցած մեկը, ինչ մի հետաքրքիր բան ասում։ Ասում է, ես տիրոջ աղախինն եմ։ Գիտեք, շատ հետաքրքիր դավանանքներ կա։ Օրինակ մեր հավատամքը պատմում է, որ Հայրը Աստվածը, Որդին Աստվածը, Սուրբ Հոգին Աստվածը, Աստված գալու է, չէ՞, գալու է դատելու եւ այլն, ճիշտ է։ Բայց հլտես մի հատ քեզ դավանանք սովորացնեմ։ Այս աղջիկը Աստծո սուրբ ներկայության մեջ կանգնում, ասում է, ես տիրոջ աղախինն եմ։ Դու դրանից հետո այդ աղջկա բերանից ոչ մի ավելորդ բառ չես լսի։ Սպանվելու վտանգի տակ մի հատ բառ չի դուրս գալի։ Եվ որ ամուսինը ուզում է սրան նշանած արձակի, չէ, մի հատ արդարացնող բան լսել է խոսա, չէ, որտև Աստված իրան չի ասել խոսա։ Եվ ես
Ես աղջիկը մեր տիրոջ մայրը ուր գնում է Աստված իր հետ առնում։ Որտեւ իր մեջը։ Ես ասում եմ մի երկու բան պատմեմ սրա մասին։ Մեր քույրերից մեկը եկավ այստեղ ասեց քարոզից հետո։ Ես վերջերս էլ ցեվելի է տենց դեպք շատ աղե։ Ասեց, ախր դուք ասում եք Քրիստոսը մեր մեջ է, ախը ոնց կարա Աստված գա մեր մեջ։ Կիրակի օր էր։ Ասի, քուր ջան, դու այսօր հաղորդություն ես ստացել, հա։ Ասի, բա այդ մարմինն ու արյունը ի՞նչ էր։ Գիտես ինձ ինչ ասում։ Ասում ես, չի կարա ընդունեմ, որ այդ տենց է։ Հիսուսն ասա, գիտես, Հիսուսն ասում է, շուտով պիտի գամ, բա որ գամ, հավատք պիտի գտնեմ։ Մենք մեր խոսած բառերին չենք հավատում, ուր մնաց ուրիշ բաների հավատանք։ Մենք ավետարանում կարդացել ենք, երբեմն չեք կարողանում դա հավատքով ապրել։ Մի տարօրինակ բան եղավ, ուրեմն սրանք պատմությունը դուք գիտեք Հիսուսի ծննդյան, սա Հիսուսի ամենամեծ գալուստն էր։ Ինչու՞ ասեցին մարդահամար դիլնի, սրան ծնողները վերկացան գնացին Բեթլեհեմ, հիշում եք պատմությունը, հյուրանոցում տեղ չկար, գնացին մի քարայրի մեջ, Հիսուսը ծնվեց։ Բայց երբ որ Հիսուսը ծնվեց, արևելքում երեք մեծ թագավորներ, որ շատ հայտնի մարդիկ էին, նրանց անունը մինչև հիմա Աստվածաշնչի մեջ, տեսեք ինչքան հայտնի են եղել, Աստվածաշնչում չկա, հիմա բոլորը գիտեն նրանց անունը, և սրանք մի հատ տարօրինակ երևույթ են տեսնում։ Ավանդության պատմության մեջ ասում է, սրանք մի հատ մեծ հրեգունդ են տեսնում, մեջը մի կին երեխային գրկած։ Եվ սրանք վեր են կենում զորքով, զրահով, ուտելիքով, դրամով, հա, թանկարժեք բաներ վերցրած, գալիս են, այդ պատկերը չկա էլ։ Սրանք էլ գալիս են Երուսաղեմ, գալիս են Երուսաղեմ, Երուսաղեմում ասում են, մենք արևելքում տեսանք, որ հրյաների թագավորը ծնվել է, հայերեն ասած Մեսիա կամ Քրիստոս, մենք տեսանք, ասում է, Քրիստոսը ծնվել է, որտեղ պետք է ծնվի մեզ ասեք, ես ձեզ վատ բան պատմեմ, ամբողջ Երուսաղեմը, որ լսեց, հիշում եք, շարժվեց, կլրտում ընկավ ամբողջ Երուսաղեմի մեջ, չէ՞։ Այնք էս վերջի դեպքը հիշում եք, ես ինչ օրը պտի Հիսուսը գա, սաղ աշխարհ խառնվում է, հեռուստացույց ռեկլամ բան են անում, իրանց կոշիկները շորերն են ռեկլամանում, Հիսուս դիգա, չէ՞, խառնվել էին, Երուսաղեմը խառնվեց, քանի հոգի վերկացան գնացին Բեթլեհեմ, ոչ մեկը, և դրա համար Հիսուսն ասում է, այո պիտի գամ, ես պիտի գամ, շուտով պիտի գամ, արդյոք հավատ պիտի գտնեմ երկրի վրա։ Մենք այսօր պիտի տեսնենք, ինչպես պիտի նայի, ինչպես պիտի հավատ գտնի կամ չէ։ Այսօր նույնը մեր մեջ է կատարվում։ Եվ այս մոգերը ինչ էին մտածում։ Համար ասում են, իս հրյաները Աստծո ժողովուրդն են, իրանց թագավորը ծնվել, մենք ենք գնում նայենք, իրանք չեն գալի, իրանց չի հետաքրքրում դա։ Ես Աֆրիկայում մի հատ նեգր, տգլոր, մգլոր, գիտեք, դե ուսենաս է շորհակտես, ես էտի Հնդկաստանում տեսա, այդ քարոզիչները կոշիկ էին հագի առանց նասկի, մեր խաթեր, որ մեզ ամոթ չլնի, էլի, կնանիք է, գիտեք, յուպկա են հագնում, հնդիկ կնանիք, ըստեղները բաց է, բայց այս կոշիկները, այս ճաները չպտի երևա, նրանց էլ էտ ամոթը, բայց ինչ շոգ, գիշերվա ժամը 12-ին ջերմաստիճանը իմացա պլյուս 30-ը ձմեռը,
Մի քիչ շոկ է եղել, էլի։ Ջուրը վրիցդ կարա ասես թափի։ Իրանք այդպես սովորական ման են գալի։ Եվ ես շատ հետաքրքիր ընկալում ունեին այս թագավորները։ Համար դասի Աստված ես հրյաներին ընտրել է, բերել է, հասցրել է, տուն ու տեղ է տվել։ Ես նրանց հեչ վեճը չես, Հիսուս պտի գա։ Սրանց էլ խորհուրդ են տալի։ Ասում են գնացեք Բեթլեհեմ, հիշում եք։ Ընդեղ է։ Շատ են զարմանում։ Այմար դասում են, մենք որ գիտենք Աստված ես ազգին օրհնել է։ Աստված ես ազգին բերե հասցրել է մինչև ըստեղ, որ Քրիստոսը դիմավորեն։ Բայց չէ որ մեր համար էլ Հիսուս նույնն է ասում։ Ասման հեսա գալու եմ, հավատ գտնելու եմ։ Այսօր մեր ազգի պատմությունը, մեզնից շատ զորեղ ազգեր կործանվեցին, Աստված էր, որ մեզ պահեց։ Լսեք այսօր մեր ղեկավարների, մեր առաջնորդների ճորո, պորոտախոս վիճակը, մեզ Քրիստոս պետքը չի։ Էդ ինչ չեք խոսում, էդ ինչ չեք անում, էդ ինչի Աստծուց չեք վախենում, էդ ինչի չեք սարսափում, էդ ինչի եք այս աղքատներին թալանում, որը վերջ չունի։ Այս պապին, որ ընտրել են, մի հատ դեպ պատմեմ, ասում են, ոնց եղավ, որ քո անունը ինչ եղավ այդ Ֆրանցիսկներին։ Ասում են, որ ես ընտրվեցի, վեր կացա, որ գնամ, որ ծաղտենան, հա, ողջունեն։ Իմ ընկեր եպիսկոպոսը ասեց, ես որ վերա կանցե, նրանք էլ են վեր կացե, ականջին ասելա, աղքատներին չմոռանաս։ Հիսուսյան ուխտնա, չէ, քյասիպների ուխտ։ Եվ ես մարդը ասեմ, Աստված սրտիս հետ խոսած անունս Ֆրանցիսկ դրեցի, որ ասիզացին, հա, այդ աղքատների կերպարով ապրած Ֆրանցիսկոսի կյանքից։ Ես մտածեցի մի հատ ուրիշ բան, ասի, եթե մեր ժողովրդի մեջ մեկը վեր կենա, այտենց ընկեր ունի, որ ասի, արա քյասիպներին մի մոռացի, արա դու էլ ես քյասիպության ուխտար է։ Մենք ինչքան իրար թևաթափ անող մարդիկ ենք, ինչքան իրար ոտքի տակ փայտ տնող, սղացնող մարդիկ ենք, ոչ թե այս աշխարհի մարդիկ, մենք որպես քրիստոնյաներ։ Հիսուսի գալեստյան էս տոնի մեջ ամենահայտնի տոնը նաև մկրտությունն է, չգիտեմ, տեղյակ եք էս գալեստյան կիրակին Հիսուսի առաջի քայլը, որ երևաց ժողովրդին, դա էր։ Բայց ես պատկերացրա, դու էլ ես գնացել մկրտության։ Գրված էր, որ հազարավորներ, չէ, ինչքան ամբողջ ասումա Հրեաստանը գնում էր, որպեսի Հովանես մկրտչից մկրտության ուխտը ընդունի։ Ես սաղ էլ մկրտվում էին, ջուրը վերցնում, լցնում էր գլխներին, ինչ-որ բաներ էին խոսում, մեղա են գալի և այլն։ Եկել ես Հիսուսը, որ մտավ ջուրը, մկրտվեց, երկինքը ճեղքվեց։ Մեր շատ եղբայրներ քույրերի հետ պատահել է, որ ապրել են իրանց սովորական կյանքով, մեկ էլ տեսել են երկինքը ճեղքվեց, երկինքը բացվեց, Հայր Աստվածը ընդեից խոսեց, Սուրբ Հոգի Աստվածը աղավնու նման իջավ, մնաց Հիսուսի վրա։ Բայց ես ձեզ մի հատ լավ բան ասեմ, էլի հավատացողը հավատաց, չհավատացողը չհավատաց, բայց Հովանես մկրտչի երկու աշակերտներ գնացին Հիսուսի հետևից, մեծ թիվ էր գոքին, մեծ չի, ծննդի ժամանակ քանի հոգի գնաց, զրո, երկուսը մեծ թիվ է։ Ուրեմն շատ տարօրինակ բաներ են կատարվում մարդկանց հետ։ Նաև գալեստյան կիրակի էր Հիսուսի մուտքը Երուսաղեմ։ Օրինակ շատ զարմանալի բան է Հիսուսի ապրած կյանքը։ Արդեք սոված են,
Մի քանի այդպես ինչ որ հացեր ա վերցնում, աղոտ քանում, ուտում են այդ եղած հացերից 100, 200, 300 անգամ շատ կտորտանք են մնում, փշրանք։ Մի անգամ հա 7-ը այդ աման մնաց, մի անգամ 12։ Թիվը, հա? Վերջը մնում ա։ Բայց այդ բանից շատ էր այդ նախնական հացից։ Ուրեմն այս բաները տեսնելով շատ հետաքրքիր բան ա։ Այդտենց հիվանդ չկար, որ գնար Հիսուսի ու չբժշկվեր։ Այդտենց պարտ չի եղել։ Դրանք եղել էին շատ ծանր հիվանդներ, շատ ծանր։ Եվ երբ որ Հիսուսը, հիշում եք այդ էշի պատմությունը, այդ հանճարեղ էշը քթավ եւ նստեց վրան ու մտավ Երուսաղեմ, գրված ամբողջ Երուսաղեմը տակնու վրա եղավ։ Ինչի համար? Որովհետեւ տեսան մի ուրիշ բան, Քրիստոսը Աստծո որդին գալիս է մտնի Երուսաղեմ։ Սա Հիսուսի գալուստն էր։ Չեմ ուզում այդպես երկար պատմեմ, բայց մեր ուխտի մասին եմ ավելի ուզում խոսեմ, դրա համար մի հատ ուրիշ գալուստ ենք ուզում պատմենք։ Ուրեմն այս Հիսուսին շատ էին սիրում առաքյալները, բայց Հիսուսը շատ դիրխոր բաներ էր պատմում, շատ մռայլ բաներ էր իրենց պատմում։ Ասում էր, ես գնալու եմ, ձեր համար լավ է, որ ես գնամ, հիշում եք։ Սրանք շատ էին զարմանում, ես ինչ ասում, հազիվ ենք ընտելացեք ես, դու մեր տերն ես, մեր վարդապետը։ Ես զարմանում եմ ես 12 հոգին և 70 աշակերտները, շատ զորեղ մարդիկ են եղել։ Ու պատկերացնում ես իրանց նման քրտնող, հոգնող մարդուն սրանք ինչ են ասում։ Առաջինը ընգնում են ոտքերը, երկրպագության նման, որ շատ վատ բան էր, ամենածանր բանը, Աստված ասել էր, ոչ մեկին չերկրպագեք, իրանք ստույգ գիտեին, որ Հիսուսը Աստված է։ Երկրորդ նրան անվանում էին, իմ Տեր ու իմ Աստված, այսինքն դու Աստված ես մարմնով հայտնված, իրանց նման քրտնող մարդ, իրանց նման հոգնող մարդ, իրանց հետ լացող մարդ, և ես մարդը իրանց Աստվածնը։ Հիմա ես մարդ ինձ իրանց ինչ ասում, ասում է, ձեր համար լավ է, որ ես գնամ, ինչի է լավ, ես որ գնամ, ուրիշ մի գալուս տալնելու, Սուրբ Հոգին ա գալու, որը ձեր մեջ ա բնակվելու, Սուրբ Հոգու ամենամեծ գործը լնելու ա Հիսուսը փառաբանելը։ Չէ, դա քրքիր բան ա ասում, հա։ Եվ պենց, գիտեք պատմությունը, Հիսուսի սպանում են, երորդ օրը հարություն առնում։ Եվ ինքը տարօրինակ բաներ ա մեզ ասում, ինքը ասում ա, գնացեք ամբողջ աշխարհ ավետարանը քարոզեք, ես արեք, են արեք, ես ձեզ հետ եմ ըլնելու մինչև աշխարհի վերջը։ Հա, ով ա հիշում էդ, հա, հիշում եք։ Հիմա ուրիշ բան ասեմ, ուրիշ մեկ, այսինքն եթե ես եկել եմ ըստեղ, ուրեմն հատուկ մի հատ ներկայություն կա Հիսուսի իմ հետ, հա, թե տենց ա գրած, եթե դուք ստեղից վեր եք կենում, գնում եք ձեր տուն, հատուկ մի ներկայություն կա Հիսուսի, հատուկ ներկայությունը ձեր հետ ա, տենց ա գրած, հա, ուրեմն էի, հա, տենց չի, բա ինչ է, հա, տենց չի, ասում միշտ ձեր հետ դիմեն, ներ հետ ա չէ։ Հիմա ես տեղից գնում եմ մեր տուն, Հիսուսը հետը սա, ես գնում եմ մեր տուն, տենում եմ մի հատ ծանր հիվանդ է եկել, ես կարամ ձեռքս դնեմ գլխին աղոտ քանեմ բուժվի, հա,
հետաքրքիրա, ասպետ տենց հա բերած, մի բան չենք կարա անենք մենք, չենք կարա մկրտենք, մենք էլի չենք անում, տանում ենք եկեղեցի մկրտում են, չէ, հա տենց հա գրած, սաղը սվախը մենք ասենք, ուրեմն շատ հետաքրքիր բաներ կա ավետարանում, որ մենք դժվարանում ենք երբեմն այո ասենք, որտեղ մեր անձի հետ է կապված. Եվ հետաքրքիր մի հատ բան եղավ, ուրեմն երբ որ Հիսուսը հարություն առավ, հարություն առնելուց հետո 40-րդ օրը համբարձումներ, չէ՞, այս աշակերտները չէին իմանում այդպես բան լինի, բարձացել էին մի տեղ աղոթք էին անում, բան եւ այլն, Հիսուսը սենց օրհնում էր, մեկ էլ տեսան գնաց. Երբ որ ես բանում էի, համարսանում էի սովորում, մենք մի հատ մեր կուրսից մի հատ տղա կար, բոլորս մտածում ենք ինքը հավատացյալ է, բոլորը ճանաչում եք, դրա համար անունը չեմ ասում, բայց ինքը ասում էր երևի վերտալյոտով Հիսուսին բարձրացրել են. Այս տղեկից մեկ ասեց, արա ասեց, վերտալյոտ 2000 տարի առաջ հաստատ չի եղել, ասեց ուրեմն ուրիշ ձևի բան է եղել, տրոսով քաշել են, տարել են. Եվ որ ավետարանը մենք կարդացինք, հավատացինք, որ այդ վերտալյոտից Հիսուսի աշակերտները ավելի շատ էին հասկանում, քան մենք. Մարգարեության հոգին էր, չէ՞, մեջը, խաբեության հոգին, իսկույն կճուգեին, հա, միտքս հասկացար, ինչ եմ ասում, ուրեմն այս Հիսուսը, որ գնաց, սրանց հենց զարմացած էին, և աշխարի ամենամեծ պատգամը լսեցին հրեշտակներից, հրեշտակները կանգնեցին սրանց կողքերը և ասին, ով Գալիլեացի մարդիկ, ինչու եք այդպես ապշահար նայում, այս Հիսուսը, որ սենց գնաց երկինք, նույնպես կտի գա աշխար, նրանք խոսում էին Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստյան մասին, այս անգամ աստծո փառքով պիտի գա, հրեշտակներով պիտի գա, զորավոր ձայն պիտի հնչի, պիտի գա, շեփորները պիտի հնչեն Հիսուսի գալուց առաջ. Եվ անցյալ օրը ձեզ պատմեցի, 8 դեպքեր են եղել, որ պատմության մեջ երբեք չեն եղել 40-50 տարին, եւ այն օրը քթանք 9-րդ դեպքը 1979 թվին, մեծ օրը, 1979 թիվը, Պարսկաստանում Հոմենի անունով մի հատ մարդ գնաց Պարսկաստան, հեղափոխություն արեց, ռևոլյուցիա արեց, և շահի թագավորությունը կործանեց. Մարգարեության մեջ պարս հստակ գրած է, վերջին օրերը Պարսկաստանի թագավորությունը պիտի կործանվի, իշխաններին պիտի բռնեն ու սպանեն. Մեդաքրքիր մնա. Ուրեմն այս Մարգարեության Պարսկաստանը անհնար է թագավոր չունենա, դա անհնար բան է, թագավորների թագավոր անուններ, չէ՞ դրել իրան, Շահնշահ, Հիսուսի անուններ դրել, ակնհայտ է, ինչ եմ ասում, Տիգրան Մեծն էլ հենց իրան թագավորների թագավոր անվանեց, որ Հիսուսի դիպոսն էր, թագավորությունը կործանվեց, այդի Հիսուսի անունը, թագավորների թագավոր, միշտ հիշի, մենք ինչքան կարանք համեստությունը, ինչի որ ասեմ, այս մեր քույրերից մեկը գնաց է աղոթք արել, մի հատ հիվանդ լավացել է, ասել են շնորհակալ ենք, էլի աղոթք է արել, լավացել է, չէ ասել, այդ ես չեմ, մարդուկ ասում, դու ես աղոթում, յանի ուզել ասի, ես համեստ եմ, համեստնելա, որ ձենդ կտրես, ոչ թե դմբլու բաներ ասես, դու էլ ես ասել, ոչ չունես, ուրեմն համեստությունն ի՞նչ ա, որ քեզ գովեն, ի՞նչ անես, չէ, սուս մնաս, մի հատ իրար հասկանանք, հա, ուրեմն այս Հիսուսը, որ սենց դիգա փառքով
Մենք ապրում ենք մի դարաշրջան, որ մարդկային պատմությունը չի ապրել։ Ասենք բաներ չի եղել երբեք։ 9 մեծ դեպքեր, որ ցնցել են աշխարը, որ Հիսուս պիտի գա։ Եվ այս դեպքերի մեջ Հիսուսը մի հատ վատ բան է մեզ ասում։ Ես որ գամ, ասում է, հավատք պետք է գտնեմ, թե չէ։ Օրինակ հիմա ճիշտը խոսանք էլի, այսօր մենք չգիտեմ ով տանի վերջի աղոթքը, բայց շատ եմ ուզում, որ վերջի աղոթքի ժամանակ մենք հիշենք մեր երկիրը, հիշենք այս հիվանդությունը, որ համաճարակը պատել է, շատ-շատերն են հիվանդ, և աղոթքանենք։ Այս Հիսուսի գալու համար մի հատ տեղ գտան, որ եկեղեցին մեզ մի հետաքրքիր պատգամ է տալին։ Նախ հիշեք, ասում են նրանք, ովքեր հավատում են Հիսուսը պիտի նորից գա, ինչ են անում, իրենք իրենց պիտի մաքրության անեն, մաքրության տանեն, որտև եկողը Քրիստոսը ինքը մաքուր է և սուրբ է, չէ՞։ Եթե Քրիստոսի հետ հարություն առիք, վերի բաներ են փնտրեք, ուր Քրիստոսը կնստի Աստծո աջ կողմը, վերի բաների վրա մտածեք, ոչ թե այս երկրի վրայինները։ Ուրեմն եթե մեկը ուխտի մեջ է մտնում Աստծո հետ, այս մարդուն շատ հետաքրքիր է, այս մարդուն իմանալ է, այսի ճիշտ մարդ է, թե սխալ, դու շատ հեշտ կիմանաս քո հավատքը սխալ է, թե մեռած է։ Եթե նեղությունների մեջ սկսում ես նեղությունների մասին մտածել, Սատանան քեզ մատների վրա խաղացնում է։ Հենց նեղությունները շատանում են, մենք պետք է մտածենք վերի բաների մասին։ Ես ձեզ էլ եմ պատմեմ, մի հատ էլ պատմեմ, Դավիթ թագավորը դեպրեսիայի մեջ էր, շատ ծանր վիճակի մեջ էր, աշխարհի ամենամեծ պետության թագավորն էր, ինչքան ուզես փողուներ, աշխարհի ում հավանել էր կիներ առե, հիշում եք իր վիճակը, շատ լավ ապրում էր, բայց դեպրեսիայի մեջ էր, ծանր վիճակի առաջ էր կանգնե, ոչ մի լուծում չէր գտնում իր հիվանդություններին, իր դժբախտությանը, իր դժվարությանը։ Եվ ասում է, ես այդ պահին ի՞նչ արե, ես սկսեցի տիրոջ ձեռքերի գործերի վրա մտածել, արարչության վրա, Աստծո փառքի վրա։ Եվ մենք էլ մեր աղոթքը երեք մասից է բաղկացած։ Ամենից առաջ մենք մտածում ենք, Աստված ամենակարող Աստված է։ Իշ մեկ նարեկացու բան 41-ը, ով ամենաօրդնյալ որդի Աստծո, ոնց է պատմում արարչական զորություն Աստծո, չէ։ Երկրորդ, մենք պիտի կոնկրետացնենք մեր աղոթքը։ Ես գոհ եմ, որ ձեզնից շատերը աղոթում են մեր բանակի համար, հիվանդությունների համար, լավ է, բայց կոնկրետ պիտի լինի, շատ կոնկրետ։ Ես ինչ մարդու համար մենք աղոթք ենք խնդրում։ Երրորդ, աղոթքի հիմնական նյութը պիտի կենտրոնանա, որ այդ մարդու վրա չարի խորամանկ գործերը Տերը իր հաղթող խաչով նզովի ու հաղթանակ բերի։ Եվ հիմա Աստված ճիշտ նույնն է ասում, դուք միշտ վերի բաները փնտրեք, վերի բաների վրա մտածեք, ոչ թե այս երկրի վրայինները, վասնզի դուք մեռակ ու ձեր կյանքը պահված է Աստծո մոտ Քրիստոսի հետ։ Երբ Քրիստոսը մեր կյանքը հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ փառքով պիտի հայտնվեք։ Մեջ հետաքրքիր է, ուրեմն Աստծո հայտնությունը երկնքից զորությունով պիտի լինի, և մեր բոլոր հույսը, մեր բոլոր վստահությունը այդ հայտնության զորությամբ պիտի լինի։ Հետաքրքիրը, երկու տեսակ հայտնություն ալնելու։ Առաջինը, երբ որ Քրիստոսը գա, նրանք, ովքեր Քրիստոսով ննջեցյալ են, հա, մեռելները, որ Քրիստոսով են մեռը, մենք ինչ ենք ասում, ննջեցյալ։ Մար եկեղեցին, չգիտեմ, տեղյակ եք թե չէ, երբ որ մարդու տարին կատարում է,
տարի լսել ես, հա, մի տարին էլի մահվան։ Դրանից հետո այդ մեռելը նման հասարակած մահացած մեկը արդեն մենակ մեռելոցին են հիշում իրան։ Ձի շատ կարևոր բան է։ Այդտենց ծանանդի գերմեն ծանունդը տունեն բան, տես բանը չկա։ Սխալը լսում ես, չի կարելի։ Ուրեմն այդ ժամանակ արդեն մենակ մեռելոցին ենք գնում եւ դա մեր ազգի ննջեցելոց, ննջեցյալն է, աղոթք ենք անում։ Որ ուզում ես քյասար ճիշտ իմանաս, այդ ննջեցյալն է, էլի որ գնում ենք գերեզման, ավելի մեր համար աղոթք անում։ Իր աղոթքը ավելի ընդունելի է, մերը չգիտեմ ընդունում Աստված թե չէ, ասի միշտ հիշեք։ Ուրեմն Քրիստոսի գալուց աչք բացել փակելու մեջ, հա, որ կոչվում ակնթարթ, այո, մեռելները պիտի հարցն առնեն։ Թե ինչ մարմին է, Կորինթոսի 15-րդ գլխի մեջ գրածա, որ ես մարմնի նման չի, ինչ որ բան նման ալնելու, հա, բայց ուրիշ ալնելու, հոգեղեն, հա, հոգեղեն մարմին, հոգեղեն էակներ դինեն։ Ուրեմն երկրորդ, մարդկանց մի մասը, որ ողջ են մնացած, պետք է փոխվեն։ Ողոք։ Այո։ Այսինքն, ես ոսեմ շուտով ոսկի մոսկի բրիտովեքսը գնա։ Նորմալ։ Գոստոդարժանացի։ Այո, արժանացնելու է։ Բայց բարդույթն ի՞նչ է։ Բարդույթը ըստես շատ հետաքրքիր է, ձեր ուխտն է։ Այդ մենք մկրտության ժամանակ ուխտ արեցինք Աստծո հետ։ Այս ուխտի էությունն ինչ էր, որ մենք մեռանք Քրիստոսի հետ, Քրիստոսի հետ հարություն առանք, այլևս մտածում ենք վերևի բաները, ուր Քրիստոս Աստծո աչքով մնա։ Ճիշտ է։ Եվ այս ուխտի մեջ ենք, թե չէ, ստուգում ենք մեր նեղությունների ժամանակ։ Եվ եթե այդպես նեղությունների ժամանակ մենք վերի բաներն ենք մտածում, վերի բաներն ենք փնտրում, երբ Քրիստոսը մեր կյանքը հայտնվի, մենք էլ նրա հետ փառքով պիտի հայտնվենք, ամեն։ Տերը թող արժանացնի։